Եթե պայմանական դիտարկենք, որ այս պայիս դրությամբ ակտիվ աշխատում են, բա մինչև այդ ակտիվով պետք է աշխատել։ Իշխող իշխանությունը նման հայտարություն է անում, ապա նա փաստացի հանձնվել է, ձեռքերը բարձրացրել է եւ ասում է, ես էլ ուրիշ բան չեմ կարա անեմ։ Ազգային ժողովի ամբիոնից Իրանին անվանեցին ավտորիտար պետություն։ Պատկերացնում եք, ինչ հարված է դիվանագիտական հարաբերություններում։ Առավոտ զարթնել ենք, Երևանը ռմբակոծվում է Թշնամու կողմից։ Ինչ որ իրավիճակ է ստեղծվել, որն է մեր լինելու առաջնային քայլը։ Բա ինչ ենք անելու, եթե նման իրավիճակ ստեղծվեց, ինչ ենք անելու։ Թողելու ենք թուրքական տանգերը մտնեն Էջմիածին ու Երևան։